I just met Ralph Harney. Հասիկ նա բույս քաշն է գրիժեն հալելուց հետո 58 Ինձ մի հատ դուրս եկեր մամ Ես էլ մեր չոպուրանների ոտքերը 11 Ինձ մեկ մոտ ծողեր Yemin can laf karnı. İm baktı ko zerkerume. Yere kat karamnatsen. Mam laf haskatsan kani vay. Sigil sosigis kita. İnç var pis sakavol distol ben. Mam laf haskatsan ki ak. Ude. Uuuh yes pasum. Utsun et. Սիգել ին ֆիգուրս է ուտ տանասունը ուտ Ես եմ սպասում Լուրջ դուտենը հոնը Ինչ տիվա Նա սիկ բան է ուսի կաննամուս տիվ է սիկ ուսի սիկ չէ Ես արդեն Չէ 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 Ոչինչ, լավ, դու էլ հետո կհաղթես։ Լավ։ Ջեմիկ, մի հատ էլ խաղանք, հա։ Չէ, մի հատ էլ, մի հատ։ Չէ, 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 չէ։ Քելեք, քելեք այդ զահլեկը ճուրի մսի խաղատ, խաղատ ու չէ։ Քելեք, քելեք, հավաքվեք, ռադեք դուր, դեպ չէ։ Անուշ, վերցրա, 600 դրամ, հաշվին օր վերցրա։ Այլ բարձրուք է։ Ես իհարկե տարոյի։ Կազինո են դաշտի։ Հավը տանեմ։ Դու հետո կհաղթես։ Yavaş, yavaş hele. Hele yes kartelut sev lodo gebeyim. Skrbits, lodo yok sah pogel eskere var. Hedo elit, hed andış. Hep hed andır cebi şu naşer. Ne tur kaydim perştam, vodka ete gitsk pogvi, saygını gipadi. Allah'ım da kime gel. Spesi pankeri, martel, hepsi de talmış talmış. Ձերս կտանիմ, բախտի պսագին օր հաջողությամբ կյանքս պսագին, աչքս գնայ փողի պսագին, էլ էտ անդր թեր բաշանդրը սղտարավ։ Կեցինը, կնինք, արդու կանող տեսնենք ինչ կնենք։ Չե եսպես չի եղնի, ներվերիտը սղճանը դուս կուտա։ Հանաբուտ հատը բանմսա, յա։ Պես, կարի վրա արձիվի նման կանգնել վերևից կաշես պես։ Կեզի պետք է։ Հիչ, կլողը տազանդիր գրացիր։ Անուշ մամային էր ասա, թողկա մեզը թե իխեմինք։ Չէ, վախանում եմ, հենց նոր նայեցինք, նիր հետ խոսում եմ։ Այսինքն ինչ էր խոսում։ Չգիտեմ, բայց ճղայնացած էր, խնդրում եմ, չկանչեմ էլի։ Աչքիս մենք երեք շատ մեծ սխալ ենք արել, Անուշ։ Այն շահած լոտոյի համար ես ասում։ Հա, բայց ինչ անենք, ում բախտը բերում է, ինքն էլ շահում է։ Անուշ, ձրի պանիր մենակ թակարդում, հա։ Ինչ իրա ձրի ասես։ Բախտի բանա, հիմա իմ բախտը բերեց, մեր բախտը բերեց, մենք էլ հաղթեցինք։ Անուշ, մեր բախտը կբերեր, որ մենք չհաղթենք։ Ավելի սոս, խնդրում եմ քեզ։ Հիմա բախտը բերել է, նույն հաջողությամբ կարող է Լուսիկը հաղթեր, Սերոժը հաղթեր, Բարձրուհին կամ հենց ինքը Տիկին Ջեմիկը։ Ինչ տարբերություն, ո՜յ։ Տարբերությունն էն է, որ մեր համար շատ կարևոր է, որ մաման երեկոյան ժպտար, որ մենք առավոտյան չտխրենք։ Հասկանում ես, այդ իմ դասախոսն ասել, այդ պատճառը հետևանքային կապ է։ Հետո այն, որ վախի մթնոլորտում մարդը ձեր կաբերում հազար ու մի հիվանդություններ։ Ինչ հիվանդություն։ Ստրես, անքնություն, միզաթողություն։ Ու ավելի բարդ ու ծանր հիվանդություններ, Անուշ։ Սոս, ես չբեր անտեր չեմ, երբ կուզենամ կհղի անամ, եղավ։ Ու վեր ես չգորաս։ Այսօր երեկոյան կրվում ենք, վերջ։ Եմ ես անդեմ էր, ինչ դասավոր եմ ոշ, որ կրեմ, հե։ Լսոն ծաշեք։ Նաբու, էլի պերանը ճուրարան նստար, հա։ Չես ասկել այդ, կրվել եմ, ես կրվել եմ, իմ տանց մեջ։ Հա, ինչի կզարմանաս, դու չես խաղցել, դու չես կրվել։ Կա ինչ չտա չես խաղցել այդ, հա։
ամբողջ օր դեվորքի ու գերասենց հետ այն անբեր պեսետքել նարդի քաղայր չի քաղայր քաղայր նարդի քեմիկ ջան ախր դու մայլի մեջ մենցած աղջիկ ես քայինչ գործ ունես ես զիզի բիզի խաղերի հետ քուգը նարդին է նարդին Yifa! Alispes! Nabucan abris! Abris or tpes! Hancarık ideye atıf yanızı! Kesin! Lusik çamparev! Ha, çemik ne? İnç gene gesur! Kukak, eli şabana gaz gıstık. Çe, loto çenk hara, esan kamel nardik hara. Vaydi hagal çides ha? Gides? Gars te yeri gars. De ali. Ali, ali hagal. Şan laf. Ha, mesel papayı nardin. Շատ հավեսի չեն գնես։ Ես ոսի ճապեր։ Դիր, դիր, դիր։ Բանը մի լուսիկին դեմ բլամբ դեն է, մեդա։ Մել է արդրի էի հետո կասես հոպ։ Երկար խաղանք թե կարչ լուսիկին։ Երկար չի գիտես։ Երկար ուստի խաղե դոր մարքսը։ Կավ, երկար խաղ։ Ելի կոնեք դնելու։ Չէ աղջիկ, դա սիգնար դի այդպես զիզի բիզի բաներ չկարել։ Չէ, օինը 1000, մարսը 2000, հեղա։ Համաձայն։ Ման բաս կաղա չխաղակ։ Ես ատես ինչ մարս պտեն է մեզ ուզոր, մարս։ Կից։ Մեր կմաց ադրես։ Սար է իմնե, հբա, հբա։ Չեմ, ես ույնից բացի 1000 դրամը կոֆեն իրա թաշախուստը, հեղա։ Ուխ։ Ավրես, գեծի արսպես։ Սի։ Դե խաղա։ Սոս արի գնանք, ինձ խոհանոցում օգնի գործ անենք։ Հա, ես էլ քիմիաս չեմ արել, քիմիաս անեմ, Վերջացնենք։ Քելե, քելե։ Չի ամուսս հաստատ մեր քթերից վերելու է։ Ինձ համար սուրճ սարքեմ, տանեմ գուցե ծրվի դրանից։ Սուրճ հաստատ կտանես, որ կրվի Անուշ։ Դու ասեմ մենք սուրճ ու բրծենք։ Ոնց փողից բացի էլի բանա կրվում։ Անուշ, մեծ աղջիկ ես, դու չգիտես։ Խաղամոլները փողից բացի կրվում են նաև իրանց հոգին, կրվում են նաև այդ սուրճը, կրվում են նաև ինձ, քեզ, այս տունը, հասկանում ես խաղամոլները տենց են։ Պապա դել էր խաղամոլ։ Չէ, պապա խաղամոլ չէր։ Ախր մաման էլ տենց խաղամոլ չէ, ոչ երևի ազարտի անկել։ Մինչև չկրի չի հանգստանա։ Անուշ, մտածի ինչ անենք էլի։ Սերոժին կանչենք։ Դրանից հաստատ կծրվի։ Ինչ ես ասում։ Արի Սերոժի կանչենք։ Դե զանգի։ Նայ, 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 տեսի ոնց եմ անում։ Ջան։ Քեցի դե։ Չիտ էլի։ Օ՜, բարև ձեզ աղջիկներ։ Էսի չեմպիոնատ եք բացեն, հա՞։ Սերոժ դուն էի փագաս ձիվի խանգարել։ Ես Ջերի ջան տարվում ես դե Սերոշ, Սերոշ մի քդի տգեն աղամազերը չհած։ Հատ հատ փոգեմ գու գիրես ու դեր կտեղադրեմ։ Ինչ ես սենց խաղում, ախր սան ես անում, նա ես հերի կետան ես սեն խարխարի նման։ Դոր բոր կրվեն գը, սարվան կրտարվում ես էրի։ Հլետես ինչ հարես։ Ուխ, Ապրի լուսիկը, տես ինչ լավ ախաղում։ Սերոշ, որ ելա տեղից։ Չես հասնի, ջեմիկ նա ինչ կանա։ Որ ելա տեղից։ Բնգուլները քամուն եմ տվել, նայլ է, օխ։ Ջան, էլ չէ լալ ես, չէ լի,
մտածում ես հասնելու ես, լավ դու ինչ կանա մնացել։ Սպասագի։ Սերժ, լավ, մնաց ինչ, դա։ Վերջ։ Ալզի, էստեղ 5000 պարտկով կուտաս։ Որտե՞ղ շարունակես ինչ ալինելու, դու գիտես։ Սերժ, դու ոչ գլխից երկնաս մամս ես, ոչ էլ հակակասած ծովինարը։ Յա։ Կուտաս դու չես դա։ Լավ, լավ։ Ադես, ահա։ Լուսիկ։ Ջան։ 5000 Այլե 5000 Դրեց։ Կարող է պետ չի շարունակել, հա՞։ Հազա թայլա։ Հա ջեմ ջա, կարող է հոգնել ես ցավ։ Միգուցե պետ չի։ Գնամ սուրճ դնեմ ձեզ համար, հա։ Գնա դիրքս, գնա սիրա սուրճը գնա։ Ահա, չէ, ես չեմ հոգնել։ Դրա թաշախոստով։ Եղավ, Լուսիկ ջան, ես չեմ հոգնել։ Ես պրոբլեմ չունիմ։ Հա։ Գցի։ Սերոժն էլ չոքնեց, ոչ մի ռեակցիա։ Վիճակը գնալով բարթանում է։ Լուսիկն էլ օնթոտ իրար հետից կրում է։ Կանչենք բարձրուն թող գա տանի։ Ինչ ես խոսում։ Մեր ու աղջիկ ազ ձեր նշանսանգի փող աշխատելու դրանք կգնան։ Ախր օմեն 10 րոպեն մեկ մեզ վտանգ է սպառնում, հասկանու՞մ ես։ Մտածելա պետք։ Մտածի սոս։ Մտածի։ Սոս գիրքը։ Գիրքը սոս։ Գիրքը ի՞նչ։ Սոս։ Դու գնա ճաշասենյակ, ես հիմա կզանգեմ, կասեմ իբր հրատարակչությունից ա ու ջեմիկին շտապ կանչում եմ։ Բայց հաստատ կօգնի։ Մռոցոր, մամայիդ համար էս աշխարհում, սկզբում գիրքն է, հետո մենք։ Ահա։ Սիմե, սիմե։ Մամ, բայց ոնց որ ճիշտ չեք խաղում, նարդու օրենքներով չեք խաղում։ Ինչի՞։ Ինչտեղ դա։ Շատ է լավ օրենքներով ենք խաղում, Սոսիկ ջան։ Դե նարդու առաջնության ժամանակ զառերը ձերքով չեն բռնում, բաժակներով են գցում։ Քաթայ։ Ճիշտ է։ Քաթիշ քսել ես։ Ես էլ քսել եմ լավը պես կգնեմ։ Սերո ջան, հելե դեն քյոշիցել է։ Ես գոտ հրուստալի բաժակն տաս։ Զիմ։ Ահա, սիգոյին բալսուն չենսի ջան։ Սիգոյին քիչ քսել ես։ Ահա։ Իսա։ Մամ ջան, եթե հոգնել եք մի քիչ հանգստացեք, հետո էլի քարակ, հա։ Ես չեմ հոգնել Սոս ջան, թե Ջեմիկը հոգնել է կարող հանգստանա, հա ջեմ։ Քի դունձի ադալջենի ներա, հա։ Ինչ օրնեմ քցել Սերոյ։ Ալո։ Հոպա։ Ահա բարձես։ Լավա։ Օ՜։ Մամ։ Մամ։ Սա տպագրատնից է քեզ եմ ուզում։ Չէ։ Սա տանը չեմ։ Ասում ես շատ շտապա։ Այնն է շատ շտապա։ Փակսեմ, սա տանը չեմ ես, յա։ Ջեմիկ, միգուցե դեք հետ կապված, հա։ Կարողա լավ լուրը։ Ջեմ ջան, ճիշտ ասում, կարողա կարևոր բանա։ Խոսա հետո կգաս։ Հագը քարտիկ սեմ, յա։ Դու գիտես։ Կներեք ինքը տունը չի, ի՞նչ փոխանցեմ։ Լավ, լավ։ Մամ, մամ ասում է, որ շատ շտապ պիտի գնաս տպագրություն։ Բան չկա։ Ահա, ասում է, որ պատրաստ են քո գիրքը 1000 օրինակից անվճար տպեն։ Փող սպասեն։ Բան չկա։ Մամ, լրիվ անվճար։ Ես շատ եմ սպասել, թողը մենը սպասեմ։ Տեսար։ Դեր մնաց։ Ջեմի։ Եմնաս։ Զուտ է դենայ։ Էս վերջի թայլենը ջեմի։ Մամ, մի քիչ փող գտա, չէ՞ երեքը ուզում ենք դիսկո գնանք տաշոնքից։ Խավը տանը մեռնեմ ջանի, դե սախ քո համարա։ Լուսիկ, արի մենք մեր հանք։ Հա, մի թայլեն հանք։ Ջեմի ջան, փող չունես է։ Քայինչ կտունեմ ես։ Արխաղա մամ, այդքան էլ ճիշտ։ Ինչ փող։ Ես դրամացում եմ։ Լուսիկ ջան, նեմ վերացե խաղանք։ Նախտ, նախտ փողը դիր խաղանք։ Իմի հետո կուտանելի ա։ Ջեմիկ, ես ինչ ես անում։ Եղա չեղածը տարվելու ես։ Ես ինչ։ Դու իմ եղա չեղածը կոնչունիս, հա։ Ինձ քեզ պես խորտականեր պետք չեն։ Ան։ Մամ, ադամանդը խաղանք։ Ջեմիկ ջան,
Նալիչնի դիր աչքս տենա խաղ։ Ան Ան արի անուշի վրա հանքա։ Դա ընդես բուրկը չփխե ու ան քշվեցի։ Սորի կրաս տանես հետո պետավես կա։ Աչքս տենա աչքս։ Հա։ Լավ։ Եկեք պերերիվ կուտանք եմի, ժամըմ հետո ստեղ ու կասելի, հեղավ։ Հիչմ։ Հա։ Ես գիտեմ ինչ կուտանք։ Հա, արկենք, մի ժամից կգանք։ Մի ժամից կուկարանք։ Հա։ Հիչ։ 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 Ես չեմ, ոսկի դու ես պիտի ասես, դու լիզարին, բայց դու մոռանում ես, թե ինչ ես, դու մոռանում ես, դու ով ես, հասկանում ես, դու ընկնում ես այս խաղերի մեջ, և մեր կյանքներ ես խորտակում, քե պիլիգամ, քո շքունջի, քո լիզարին է, սիգանտի կվարը գիտես, ո՞նց իջան, հա, սոր փոխտան, բոպոն քե շիների միանա, տանեմ գա, սիգլոմբարդ, լոմբարդիս բողը կարնիմ, բերեմ գրուսին գետ, խամ, Ու կգրեմ, հա, հա, սոսիկ, կոշիկներս, սոսիկ, կոշիկներս, շուտ էլ է։ Ես նարդին հավակի, հավակի անուշ։ Դու փողես տվես սերոր ծյազյամ ամայի։ Հա, փողերը ճարեցիր, ջեմ ջան։ Դի կու գործը չէ, լուսիկ ջան։ Բեր նարդի, բեր։ Նարդի չէ, թուղթ պտի խաղանք։ Սկյամբիլ։ Սկյամբիլ ավորվայն։ Դեղ խաղա էլի։ Լավ։ Թող լի սկյամբիլ։ Գիտես։ Բաժանի։ Սոսիկ ճան, էդ ինչ ես պեյալը ջուր արենս թե, հա։ Փոխարակ մորով տիկուգին կագրիս, պալետ են ես, դու տաս, ախրդիգին պադիվն է, դիկ մորդ պադիվն է, հասկնած։ Իմ մաման արվեստագետը, պոհետ ես ուհի, ոչ դիկոնում աղում արբաս։ Հաշանի, բաշանի։ Բավ, որ գրենք, ես անգամ արի գնան գեղեցկության սրահել, կյանք։ Սերոս ջան, դու նե թուղթ ու քրիչ տար։ Ոնց ասես, Ջեմիկ։ Հետևե։ Ոնց ասես։ Սերո։ Լուսիկ ջան, սորից հետո, որ քուգդ կսես, իմս էլ չմորանաս։ Սոսիկ ջան, անես հինգարոցը վերու գնա բոշի սատից մետ պլոմբիր եմ բեր։ Ադա։ Հարկեի, Սերոս ջան, ներողություն։ Քիլի։ Բրավո։ Բրավո, Ջեմիկ։ Ջեմիկ, դու երևույթ ես, դու երկաթե կամք ունես, դու գիտես ով ես, դու Մարգարետ Թետչերն ես։ Դի գովե, մանյակ ունես։ Գործրին հաստատ մի տարի ես տուն ոչ չեն դնում։ Ահա, ճիշտ ասում, բայց ման որ ճիշտ ասեմ, ես ու անուշը մի պահ իսկականից վախեցանք, որ դու կարողաք արվես մուսիկին։ Յա, տարվին ես, Սոսիկ ճան, ես գյուլիզարին եմ սկյան բիլ կրեք, գյուլիզարին, Սոսիկը ում շուրնորդ չկա։ Բայց մի բան էլի հարցնեմ, այդ չեք պատրաստվում են զարդատուպը հետ բերել գրավատնից։ Անուշի գիտի քո գործը չէ, գիտես Աղջիկ ճան, բայց ես այսօր բարի եմ, պատասխանեմ, չէ Աղջիկ ճան, չեմ պատրաստի։ Ման, բայց այդ գյուլիս տատի նվերն էր, չէ։ Ման,
տուն ստավից ժեգունը վեր ենձի տվել մեկը հորդ, մեկը լես նապսը։ Ջեմիկ ջան, ասեմ, քանի որ գործերդ լավ են ընթանում, ասեմ երեկոյան մի բան չկազմակերպենք, հա՞։ Չէ՞, մանյակ անդեր, անկեր են, ինչ կուզես, կեր, կեր, անձել կեր։ Ման, բայց խոստացի, որ էլ կյանքում չես խաղալու։ Չեմ կռախոստանամ, սսիճան, երբեք մի իսա, երբեք։ Ուղեն տեսար, ուչոր մայլ ընթերից ուժե խաղծող եղավ, կռապատ է չտիմանամ։ Ձել կսովորեցնեք։ Ես գիտեի, վիզը չտաց գիտես, միսա պանց։ Մամ, նա, հասկացան։ Աղջիկ ջան, խելք է պետք ունենալը դորմար, խելք, բա, իսկ ուգըտ լամպումի տելևիզոր է, ռեգորդ, կամ պենձիում մեկ, որ արդու կարող գմիաստես, իրգո թարավ դոր գմիանա։ Մամ, բա, այդ մեծ գումարով ինչ ես պատրաստվում անել։ Սուսիկ ջան, ճիշտ ասած փող վարդիկներիս համար կհավաքեմ։ Տակներ ինչ որ մնաց կգտամ գրքի հրադարակմանը։ Սոսի, այդ ինչ կսեր, ով էր զանգ է հրադարակությունից պան, պես պաները կսեր ինչ որ եմ։ Համջան, դե որ ճիշտ ասա, ես էտ ուղակի հորինեցի, որ կես ծրեմ էտ խաղից, որ դու էլ չխաղաց, մամ, ես չէ ուզում, որ դու խաղայիր։ Հեցի, ես վրա հասու չէի, հա։ Հնձի կուզեր բանդի վրա վրծնել պիլմազանդերը։ Ջեմիկ, երեխեքից բան չասես, հա։ Ասեմ կեզ, որ մի պակ գիտակցունը կործրել էին։ Սերոշ, այս կոտող են չէ։ Պարա պանրեք խուզիկ արդեն, կուրիս տարապշան է միների գացախսի ես ուշում։ Կնացի կրատղեք մի կիշկան։ Չիշտ ասում, թող Ջեմիկս հանգստանա մենք գնանք։ Լավ Ջեմիկ, հանգստացի։ Ես գնում եմ մեր տուր։ Կնա էլ է։ Դե լավ, կհանդիպենք մեր տանը։ Սկուշ մամ ջան։ Սու։ Մամ, ես փողերը սենց թողում ես։ Ազիվ պրծակ, թենացել իշպ ատմության մեջ ենք ընգնելու։ Մամա, այդ երևակայությունն ասպարա, վախեն մեզ մի բան չեմ ոգոնի։ Այս, ասում մի հատ գիրքել մենք չգրենք։ Ինչ գիրք։ Դե ասեք նովելների շարք, Մայրիկը և նրա հետևանքները։ Չես վախենում։ Ինչից։ Դե մրցակցությունից, վախենում ես թախիցը չգա։ Դե ինչ կասի, իժուձակ եմ մենձցրել, դավաճաններ, դշնամին տնից կեղնի, հացս կգողանա, կասի ու են թերմա շանտերնա, մեղավոր ու կսկսի կնգնի հետևիսս, հա։ Չէ, ավելավասուս մնանք, մեր զենքը մեր լրություն։ Մեր սսկվել։ Ես զանք չի գալի։ Հա։ Գնա, քանի չի արտնացրը մամա։ Ալո։ Հա, Սիրեկան ապեր, դու ես, բարե, ոնց եք, լավ եք։ Հա, մերսի, հա, չէ, մաման կնացա, հա, եղավ Սիրեկան ապեր, լավ։ Սոսիկ։ Մի ռոպե։ Հա, մամ։ Դիկ ո՞վ է։ Մամ, Սիրեկան ապերն է գյուղից ա զանգել։ Հավայ, հետ չի է զանգել, բանկա ու զանգել։ Սիրեկան ապեր, մի ռոպե ես ա, մաման արտնացավ։ Բանկա ու զանգել է, կեցի մետ, կեցի լկտաց։ Դու ես, մամ, էլի կվուր ապանիվ։ Սպասի կեցի մետ, Սիրեկան, կայիչ եղայ դրա, ինչի կվուր կուտաս։ Ինչը, տադիկի զարտատուպը, էհա ինչ է, պետիկը դոր էլի, ընկյոշն կծազ է կան տարի։ Հա ինչ են ենք այդ տղա։ Չէ, պան եմ կարոր կարստիսել է, սա է տուպը ինչը։ Հա, լավ, մամա իմ բարեր է։ Մամա, ինչ ասում։ Կսե էդ գյուրի զարի զարտատուպ նոր կա։ Կսե ուր անիկ է, կեզ ինչ, բան մեղել որ հարց կուտակիր ես։ Ահա, դրանք հենց ընես չեին զանգի, դրան մի բան կա։ Կեցի մե, կեցի։ Լավ,
Մամուր, ամեգա, ամեգա։ Քասուր, եղած դիչը որպես։ Զանտա դու պեդի, պեդի կդոշ, տար, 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 ինչ է ունակսիք, ուս կելջիտ, տգից, իման այն թե։ Չէ, ման ոսկի հաստատ չի, որ ոսկիներ ծանր կներ հաստատ։ Նա երևի հինը դրա համար է արժեքավոր։ Այ մալամ ամեն, հին բան արժեքավոր չի։ Դացվում ա, դացքից դացվում ա։ Հայնք, կավաջ, երկու պոլ ունի, հա։ Պրիմի դիվան դես, տագաղինը մանը սարկ է, երկու պոլ։ Տուխտոգիրը։ Անուշ հանգստացի մամաստեղա։ Չէ, տուխտոգիրը։ Անեցք կլինի հաստար։ Կեցի, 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 Գյուտի զարի անեցքն է մինի։ Չէ, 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 մամաստեղա։ Անուշ կարձի տուգիր պես չի եղնի։ Կեցի։ Կարեցեք Սայլու գալդուն թատար բորագի հեցեք, գյուլիսի թատար բորագի հեցեք։ Որ է տեղա պահեր, ուրեմը շատ համով բան պիտի ստացվի դրանից։ Անդե բոլուկը փող տվինք։ Մամ, Անուշը ճիշտ ասում, այդ թատար բորագիից կսարքես, ուտեք։ Երեք եք ճանդով, ես թատար բորագին վերես 100,000 փողնստավ։ Բայց ինչ հոտ ունի, մամ էրև մայր, որ քո ձերկը կպելա։ Հաբեք, միզայի ղեցեք դե, հաբեք։ Մամ, լուսի կենց չկան, չենք խեղջկին այդքան փող տարվեց, սոտորդի։ Մամ, այ մամ, հաճա, քովես փոշ։ Չէ, յա, ոչ մի խմել։ Լավ էլի մամ, սիրո ձեզ դուրս էի։ Այ լսի չեն, այ, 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 Սերոշ, Անուշին առաջինն է, մամ։ Չկերան Անուշի տան։ Սերոշը նա։ Ահ, կներես, կներես, աղջիկ, կներես։ Դեկերեք։ Գիրեք, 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 Մամ, բա դու? Մաման, չորուտի ծավուտի, չեմ ձեմ, բիվորակ բայ միս, կա այ աղջի, մազնով գեր, սայլու գերև ընձի, ան, նբսղտորը ընչի կամ է մեջ, ան, անսպես, ար, Մամ, ես սղտոր չեմ ուզում, Այդ գերոր դու ուգար չեղնիս, գիր։ Կնի գորկուտ է սոսիկ ճան, մարդ է պտի ուտեն դո մարձումը սղտորոր հբ, շատ որ չկավրեք տրիցիտ։ Սերոշ, դու նչի չես խոսի։ Եյոժան տեկստ են տվե, որ խոսը։ Մամանուշը տակության մեջ վարվում աս ես դեպտ թեի տուր թոխմի։ Ես Անուշը բարի է, մա։ Չան, չան։ Չէ, Ջեմիկ մամա։ Սարանցում է։ Ախեր մի գոր սատկեց, սոսիկը շատ կտխրեց։ Սոսը որ գակը կանչեք, որ մի հատը ծավակցեմ իրան։